Եթերում Տարեվերչյան Ստեփանավանն է, քաղաքում տեղի ունեցած իրադարձությունների մանրամասներով։ Բարև ձեզ։ Եվ այսպես հաղորդումը սկսենք պաշտոնական տեղեկատվությամբ։ Ստեփանավանի քաղաքապետարանում տեղի ունեցել աշխատանքային խորհրդակցություն, որն անցկացրել է Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանը, քանի որ սա տարվա վերջին խորհրդակցությունն էր։ Քաղաքապետարանի բաժինների պատասխանատունները առավել հանգամանալի զեկուցել են կատարված աշխատանքների մասին։ Տարին Ստեփանավանում ավարտվում է դրական տեղաշարժերով, իսկ սեփական եկամուտների հավաքագրման առումով Ստեփանավանում շնորհիվ քաղաքապետարանի որակյալ աշխատանքի խնդիրներ չկան, նշվել է նիստի ընթացքում։ Քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանը բաժինների պետերին լսելուց հետո շնորհավորել է քաղաքապետարանի աշխատակազմին տոների կապակցությամբ եւ նշել, որ 2016 թվականին պետք է առավել լավ աշխատել, որպեսզի օր առաջ լուծում ստանան քաղաքի առջև ծառացած խնդիրները։ Ղարաքեշիշյանը նաեւ շնորհակալություն է հայտնել համատեղ աշխատանքի համար ու մաղթել բարի ամանոր։ Շարունակում ենք թողարկումը։ Ստեփանավանի քաղաքապետը ուղերձ է հղել ամանորի եւ Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ։ Սիրելի ստեփանավանցիներ, ավարտվեց 2015 թվականային մեր քաղաքի համար բազմաթիվ հաջողությունների, ձեռքբերումների, ինչու ոչ նաև նոր մարտահրավերների ու անելիքների բացահայտման տարի էր։ Անցնող տարում Ստեփանավանը հանրության ուշադրության կենտրոնում էր, մեր քաղաքը միացավ Կենտրոնական Ասիայում եւ Հարավային Կովկասում քաղաքների դիմակայունություն ծրագրին։ Գլոբալ քարոզարշավին միացած շուրջ 3000 քաղաքներից միայն 45-ն են ճանաչվել օրինակելի, իսկ Ստեփանավանն է սարումով ԱՊՀ տարածաշրջանում միակ։ Սա մեր քաղաքին հնարավորություն կտա նվազեցնել ռիսկերն ու հարավել պրոֆեսիոնալ պայքար մղել աղետների դեմ։ Տարին առանձնացավ նաև նոր բարեկամական կապերով Ռուսաստանի Դիմիտրով և Հայաստանի Ստեփանավան քաղաքների միջև համագործակցություն հաստատվեց։ Քաղաքում լուծում ստացան մի շարք հիմնախնդիրներ, օրակարգային հարցերն էլ քաղաքապետարանը պահեց ուշադրության կենտրոնում։ Օրորի զարգացող մեր քաղաքում տարվա ավարտին նկատելի են մի շարք դրական փոփոխություններ։ 2015-ին ևս Ստեփանավանը աչքի ընկավ իր մշակույթով ու տաղանդավոր ստեփանավանցիներով։ Քաղաքի մշակույթի պալատում բացվեց քանդակագործ Սահակ Սահակյանի թանգարանը, որը լի է բացառիկ գործերով։ Քաղաքում ևս երկու խաչքար տեղադրվեց, որոնք հավերժացնում են մեծ եղեռնի անմեղնահատակների հիշատակը, իսկ ահա Ստեփանավանի երիտասարդական մայրաքաղաք հրճակվելն աշխուժացրեց երիտասարդության կյանքը։ Իհարկե կարելի է երկար թվել կատարված աշխատանքները, բայց առավել կարևոր է, որ յուրաքանչյուրս գիտակցենք, որ կատարված գործերը չպետք մեզ բավարարեն։ Անհրաժեշտ է նոր տարում զինվել համբերությամբ, պատրաստակամությամբ ու մեր քաղաքն առավել լավը դարձնելու անհրաժեշտության գիտակցությամբ։ Սիրելի ստեփանավանցիներ, շնորհավորում եմ ամանորի եւ Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ։ Ցանկանում եմ, որ բոլորիս տներում եւ մեր սիրելի քաղաքում 2016 թվականին գերակշռեն սերն ու ջերմությունը, տնտեսական առաջընթացն ու դրական տեղաշարժը։ Այսօր մեր երկիրը քիչ խնդիրներ չունի, սահմանին իրավիճակը շարունակում է լարված մնալ, իսկ պետության առջև բացի հայկական բանակի կայունությունից դրված են նաև երկրի տնտեսությունը զարգացնելու խնդիրը։ Ուստի և բոլորիս պարտքն է 2016 թվականին ևս լինել միասնական, համարձակ այն մարտահրավերների առջև, որոնք կան ու դեռ կլինեն, թող իր զինվորին սպասող մորաղոտքները Աստծուն լսելի լինեն, ու նոր տարվա հրաշքը ուղեկցի մեզ գալիք ողջ տարվա ընթացքում։ Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյան։ Տոների մասին դեռ էլիք խոսենք, հիմա երիտասարդական մայրաքաղաքի վերջին ակորդների մասին։ Ստեփանավանը Գյումրիին է հանձնել խորհրդանշական բանալին ու մայրաքաղաքի կոչման հավաստագիրը։ Մանրամասները Հերմինե Յավրյանի տեսանյութում։ թվականի երիտասարդական մայրաքաղաք Ստեփանավանում ամփոփում են անցնող տարին եւ երիտասարդական մայրաքաղաքի հավաստագիրն ու խորհրդանիշ բանալին փոխանցում 2016-ի մրցույթը հաղթած Գյումրիին։ Թե ինչ տվեց երիտասարդական նորօրյա թվով երկրորդ մայրաքաղաքի կոչումը Ստեփանավանին, ծրագրի համակարգողը երկար է թվում։ Ստեփանավանում գրանցվեցին նոր երիտասարդական հասարակական կազմակերպություններ, ավելի ակտիվացան մեր երիտասարդները, դարձան նախաձեռնող։ Ստեփանավանի պուրակներից մեկը վերանվանվեց երիտասարդական մայրաքաղաքի պուրակ, եւ թերևս այն մեկը ընդմիշտ դարերին կփաստի, որ Ստեփանավանը 2015 թվականին եղել է երիտասարդական մայրաքաղաք։ Երիտասարդության շրջանում անկեղծ նկատվել է մեծ ակտիվություն։ Մենք տարվա սկզբին, որ ծրագրեր էինք իրականացնում,
ընդամենը ունենք մի քանի երիտասարդ, որոնք մեզ օգնում էին, իսկ հիմա ունենք մոտ 40 հոգուց կազմված ակտիվ կամավորների խումբ։ Իսկ քաղաքում, ճիշտ ասած, վերջին 2 տարին ես չէի նկատել, որ երիտասարդները տաղոկված լինեն համայնքային կյանքով, տեղական ինքնակառավարման մարմիններից հետաքրքրվեին, իսկ հիմա արդեն հետաքրքրում եմ դասվում, որ իրենք իրենց սեփական ուժերով կարող են փոփոխություններ կատարել հենց համայնքային կյանքում։ Ամենամեծ եւ կարեւոր փոփոխություններից մեկը իմ կարծիքով հենց դա էր։ 52 միլիոն դրամ, 2 տասնյակ ծրագրեր դրամաշնորհների ու համաֆինանսավորումների միջոցով։ Պետական ու հասարակական կազմակերպությունների համագործակցություն ուղղված երիտասարդության ակտիվացմանը, երիտասարդության հարցերով զբաղվող կազմակերպությունների կարողությունների ու հմտությունների զարգացմանը։ Սպորտի եւ երիտասարդության հարցերի փոխնախարարը ծրագրի արդյունավետությունը բարձր է գնահատում։ Երկրորդ անգամ նույն օրինաչափությամբ մենք հասկանում ենք, որ մարզերում ունենք բավականին պատրաստ երիտասարդական ակտիվ խմբեր։ Ահա մեր խնդիրը այս ակտիվ պատրաստ խմբերին որոշակի նյութատեխնիկական եւ այսպես մեթոդական աջակցության ցուցաբերումը։ Ստեփանավանի հաջողությունները կիսում են նաև մարզային ու հասարակականային կառույցները, որոնք այս կամ այն կերպ իրենց ներդրումն են ունեցել համայնքի երիտասարդական նախաձեռնություններում։ Նշում են, որ Ստեփանավանը պատվով կատարեց իր առջև դրված խնդիրը։ Երիտասարդական հիմնադրամի Լոռու մարզային կենտրոնը Ստեփանավանի երիտասարդության հետ մի քանի ծրագրեր իրականացրեց, եւ պետք է ասեմ, որ չնայած նրան, որ մենք նախկինում էլ որոշակի համագործակցություն ունենք, շատ դեպքերում հաճելիորեն զարմացա եւ ասեմ, Ստեփանավանը ունի նախանձելի ակտիվություն ունեցող երիտասարդություն։ Շնորհակալություն եւ շնորհավորում եմ Ստեփանավանի ողջ ազգաբնակչությանը այս տիտղոսը պատվով կրելու եւ հետագայում շարունակելու համար։ Տխուր եմ ինչի համար, որովհետեւ փոխանցում ենք այս բանալին եւ այս գաղափարը այլ քաղաքի, չնայած ինչպես նշեցին մեր մյուս գործընկերները, մենք փոխանցում ենք ընդամենը բանալին, բայց նույն ավյունը, նույն տեմպը մենք պետք է պահենք դեռ տարիներ շարունակ։ Մենք տեսանք, թե Ստեփանավանի երիտասարդությունը ինչ մեծ ջանքեր, ջանքով եւ եռանդով մասնակցեց ամբողջ այն գործընթացին, որը ներկայացված էր երիտասարության մայրաքաղաք տիտղոսին հասնելու համար, եւ ի պատիվ Ստեփանավանի եւ Ստեփանավանի մասնավորապես երիտասարդների իրենց ջանքերը հաջողությամբ սակվեցին, եւ 2015 թվականի ընթացքում Ստեփանավան համայնքը պատվով կրեց տարվա երիտասարդության մայրաքաղաք տիտղոսը։ Կարծում եմ, որ ամեն ինչ հետագայում ավելի լավ է լինելու։ Օգտվելով առիթից ուզում եմ նաև շնորհավորել մեր հարևան մարզի, մարզկենտրոն Գյումրի քաղաքին, ով արդեն ստանձեց երիտասարդության մայրաքաղաքի տիտղոսը 16 թվականի։ Շնորհավորանքների ու բարեմաղթանքների տարապ տեղած օրվա ամբողջ ընթացքում, սակայն վերադառնանք տարվա երիտասարդական մայրաքաղաքի խորհրդանիշի փոխանցման արարողությանը։ Ստեփանավանի քաղաքապետը բանալին նախ վերադարձրեց սպորտի եւ երիտասարդության հարցերի փոխնախարարին, ապա վերջինս Գյումրու պատվիրակության ներկայացուցչին։ 2016-ին Ստեփանավանին չենք մոռանա, ինչպես որ 2015-ին Սիսիանին, նշեց սպորտի եւ երիտասարդության հարցերի փոխնախարարը, որևէտեղ այսքան ջերմ աչքեր չեմ նկատել։ 2015-ի երիտասարդական մայրաքաղաքի երիտասարդության մասին էլ այսպես արտահայտվեց Արսեն Քարամյանը։ Իսկ այ Գյումրիում իրականացվելիք ծրագրերի վերաբերյալ փոքրինչ մտահոգություն հայտնեց, պահանջատար երիտասարդությանը գոհացնելը դժվար է լինելու, նշեց Քարամյանը։ Իսկ Գյումրիի պատվիրակության ներկայացուցիչները գիտեն ինչ ուղղություններով են աշխատելու՝ գիտություն, մշակույթ ու արվեստ, եւ սա դեռ ամենը չէ։ Համերգներ, ուսուցումներ, ծրագրեր, գիտաժողովներ, համաժողովներ, մենք շատ հյուրեր ենք հրավերելու Գյումրին, մեկ անգամ եւս կապացուցի իր արվեստի, արվեստի քաղաք լինելու բարձր պատիվը, մեկ անգամ ցույց կտա ամբողջ հասարակությանը։ Պաշտոնական մասը շարունակելով, սպորտի եւ երիտասարդության հարցերի փոխնախարարն ու Ստեփանավանի քաղաքապետը շնորհակալագրեր հանձնեցին երիտասարդական մայրաքաղաքի ծրագրի իրագործման մեջ ներգրավված անձանց ու հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների, այնուհետ մշակութային համարներ ու կատարումներ սիրված երգիչ երգչուհիների մասնակցությամբ։
պատիվ նորոդիր երիտասարդական մայրաքաղաքի հնչեց նաև Գյումրի քաղաքի հիմնը, իսկ վերջում ի նշան երկու քաղաքների բարեկամության ներկաները ձեռք ձեռքի տվեցին շուրջ բարի բռնվելով։ Երեկոն ավարտվեց հրավառությամբ։ Այսպիսով 2015 թվականի երիտասարդական մայրաքաղաք Ստեփանավանը անվանական բանալին հանձնեց իր իրավահաջորդին Գյումրուն, այնպես որ 2016-ի ընթացքում երիտասարդական բազմաթիվ ծրագրերի ու անակնկալների կսպասենք Գյումրի քաղաքից։ Ստեփանավան Նյուս հաղորդաշարին Ստեփանավանի քաղաքապետարանի լրատվության և հասարակայնության հետ կապերի բաժինը տրամադրել է մի տեսանյութ, որը պատմում է 2015 թվականին քաղաքում կատարված աշխատանքների մասին։ 2015 թվականը Ստեփանավանի պատմության մեջ կամրագրվի որպես երիտասարդական մայրաքաղաքի տարի, քանի որ հենց 2015 թվականին ստեփանավանցիների համար պայքարի արդյունքում Ստեփանավանը ճանաչվեց տարվա երիտասարդական մայրաքաղաք։ Տարին Ստեփանավանում սկսվեց երիտասարդական մայրաքաղաքի խորհրդանշական բանալիի մուտքով, նշանավորվեց բազմաթիվ ծրագրերի ու նախաձեռնությունների իրականացմամբ և դարձյալ ավարտվեց բանալիի հանձնման հանդիսավոր արարողությամբ։ Երիտասարդական մայրաքաղաքի տարում առաջընթաց է գրանցվել ոչ միայն քաղաքի երիտասարդական ոլորտում, այլև Ստեփանավանի քարամյա զարգացման ծրագրով նախատեսված գրեթե բոլոր ոլորտներում։ 2015 թվականի ընթացքում Ստեփանավանում իրականացվել են բազմաթիվ աշխատանքներ ու կյանքի կոչվել մի շարք ծրագրեր՝ ուղղված քաղաքի բարեկարգմանն ու համայնքային խնդիրների լուծմանը։ Կատարված բոլոր աշխատանքների հիմքում համայնքի եկամուտներն են՝ քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանի և տարբեր միջազգային ու տեղական կառույցների ֆինանսական ներդրումները։ Ստեփանավան քաղաքի 2015 թվականի բյուջեն կազմել է 361.170.268 դրամ, որից 345.361.210 դրամը կազմել է վարչական բյուջեն, իսկ 15.809.000 դրամը ֆոնդային բյուջեն։ Համայնքային բյուջեի եկամուտները կազմել են 342.929.300 դրամ, որից 83.085.600 դրամը սեփական եկամուտներն են, իսկ 15.809.058 դրամը ֆոնդային եկամուտները։ 2015 թվականին Ստեփանավան քաղաքի բյուջեի կատարողականը կազմում է 100%։ 2015 թվականի ընթացքում Ստեփանավանում լայնածավալ աշխատանքներ են կատարվել քաղաքաշինության ոլորտում՝ համայնքային ճանապարհների բարեկարգման, բազմաբնակարան շենքերի պահպանման, ջրամատակարարման բարելավման, քաղաքի լուսավորության ընդլայնման, կանաչապատման, սանիտարական մաքրման և այլ ուղղություններով։ Ստեփանավանի կենտրոնական Բաղրամյան փողոցի վրա գտնվող մի շարք բազմաբնակարան շենքերում իրականացվել են վերանորոգման և պատշգամբների ներկապատման աշխատանքներ, իսկ Բաղրամյան երկու շենքը ճակատային և կողային մասերից ամբողջությամբ սավաղվել է, ապա ներկապատվել։ Արդյունքում կենտրոնական փողոցի վրա գտնվող բազմաբնակարանները ոչ միայն ամրացվել են, այլև նոր թարմ տեսք են հաղորդել քաղաքի գլխավոր փողոցին։ Տեսինի 36 շենքի հարթ տանիքը, որը գտնվում էր անմխիթար վիճակում, հիմնովին փոխվել է թեք լանջավոր տանիքով։ Տարեվերջին սաստիկ քամիների հետևանքով զգալի տուժել էին համայնքի անհատական տների և բազմաբնակարան շենքերի տանիքները։ Ընդհանուր հաշվով համայնքում քամու պատճառած վնասի չափը կազմել էր 25 միլիոն դրամ։ Վնասները վերացնելու համար կառավարության կողմից հատկացված 2 միլիոն դրամն անշուշտ բավական չէր, սակայն Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանի շնորհիվ խնդիրն այս պահին գրեթե ամբողջությամբ լուծված է։ Տանիքների վերանորոգման նպատակով Ստեփանավանում ձեռք բերվել և տեղադրվել է 400 քառակուսի մետր ազբոթի թեղ։ 2015 թվականին Ստեփանավանում լայնածավալ աշխատանքներ են կատարվել ջրամատակարարման բարելավման ուղղությամբ։ Հայ Ջերմուխ Կոյուղի փակ բաժնետիրական ընկերության հետ իրականացված ծրագրերի արդյունքում Ստեփանավանում արդեն փոխվել է 12 կիլոմետր ջրագիծ, կատարվել է 6 կիլոմետր ներտնային միացում, տեղադրվել 700 մետր ջրաչափական հորեր։ Ամբողջ տարվա ընթացքում քաղաքապետարանը սերտ համագործակցել է ընկերության հետ վթարները արագ հայտնաբերելու և վերանորոգելու, ջրիմատակարարման գրաֆիկը վերահսկելու ուղղությամբ։ Արդյունքում քաղաքի մի քանի թաղամասեր ևս ապահովվել են շուրջօրյա ջրամատակարարմամբ։ Ջրագծերի փոխման ընթացքում անանցանելի դարձան քաղաքի մի շարք փողոցներ։ Քաղաքապետարանը խճապատման, փոսային վերանորոգման և բարեկարգման որոշակի աշխատանքներ է իրականացրել այդ փողոցների զգալի մասում։ Ջրամատակարարման համակարգի բարելավման ուղղված աշխատանքներից հետո 600 մետր երկարությամբ Սոսարքսյան փողոցի երթևեկելի մասը աջ կողմից լայնացվել է 1.5 մետրով։ Կատարվել է նաև մասնակի վերանորոգում Սոսարքսյան փողոցի հիմնանորոգման և բարեկարգման աշխատանքներն ամբողջությամբ նախատեսված է ավարտել 2016 թվականին։ 2015 թվականի ընթացքում 3305 քառակուսի մետր փոսային վերանորոգման աշխատանքներ են կատարվել Ստեփանավանի Մեղապարտ, Սուրբնշան, Ռուսթավելի դպրոցականների, Կարեգին, Նշտեղ և այլ փողոցներում։ Խճապատման և հարթեցման աշխատանքներ են իրականացվել Ռաֆի, Երիտասարդական, Անդրանիկ, Չայկովսկի, Մովսես Խորենացի, Մխիթար Սպարապետ և այլ փողոցներում։
հիմնական եւ Prometheus թաղամասերում։ Ամբողջովին քերվել եւ հարթեցվել է Չարենց փողոցը, կատարվել է ավելորդ գրունտների հերացում։ Ներկապատվել են Ձորագետի կամրջի մետաղական բազրիկները, եզրակարերը, գիշերային լուսավորության հնասյուները։ Ավարտին է մոտենում Տաշիր բարեգործական հիմնադրամի ֆինանսավորմամբ Ստեփանավանում կառուցվող նոր մանկապարտեզի շինարարությունը։ Ինչպես նախորդ տարիներին, այս տարի եւս քաղաքապետի ամենօրյա ուշադրության կենտրոնում է եղել քաղաքի սանիտարական մաքրության եւ աղբահանության գործը։ Ստեփանավանի քաղաքապետարանի եւ կոմունալ տնտեսություն բազմաշնետիրական ընկերության սերտ համագործակցության եւ հետեւողական աշխատանքի արդյունքում Ստեփանավանն այս տարի եւս շարունակել է մնալ Հայաստանի Հանրապետության մաքուր քաղաքների ցանկում։ Քաղաքի լուսավորման եւ կանաչապատման ուղղված գործը, որ սկիզբ էր առել դեռևս քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանի պաշտոնավարման առաջին իսկ օրերից, նույն ջանասիրությամբ շարունակվեց նաեւ 2015 թվականին։ Տարվա ընթացքում կատարվել են կանաչապատման եւ ծառատնկման լայնածավալ աշխատանքներ, փտած ծառերը փոխարինվել են նորերով, կատարվել է ծառերի ամենօրյա խնամք։ Ընդլայնվել են քաղաքի բուրակների կանաչապատ տարածքները, քաղաքային հրապարակում, դեսինի բուրակում ավելացվել են տարբեր տեսակի դեկորատիվ թփեր եւ ծաղկատեսակներ։ Մի շարք փողոցներում Սուրբ Վարդան, Ռումինական, Գրիգորյան, Վիրահայոց Մայրուղի, Աշոտ Երկաթ Մայրուղի եւ այլն տնկվել են բարդիներ, կեչիներ ու թղթիներ։ Ծառատունկ է կատարվել նաեւ Ձորագետի կիրճում, ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված Խաչքարի շրջակայքում։ Աշխատանքներ են կատարվել քաղաքի գիշերային լուսավորության բարելավման ուղղությամբ։ Տեղադրվել են թվով 30 գիշերային լուսավորության նոր սյուներ Արցախ, Թելման, Հարությունյան, Գետափնյա փողոցներում եւ 4-րդ միկրոշրջանում։ Վերանորոգվել է նաեւ Քամու հետևանքով ունեցված քաղաքային լուսավորության ցանցը։ Դեռ 2014 թվականին Ստեփանավանը միացել էր ՄԱԿ-ի, դարձնենք քաղաքների դիմակայուն, իմ քաղաքը պատրաստվում է գլոբալ քարոզարշավին։ 2015 թվականին Ստեփանավանի քաղաքապետը, շարունակելով համագործակցությունը միջազգային եւ տեղական մի շարք կազմակերպությունների հետ, բավականին լուրջ աշխատանքներ է իրականացրել Ստեփանավանում աղետների ռիսկերի նվազեցման եւ դիմակայունության բարձրացման ուղղված։ Մշակվել է քաղաքի դիմակայունության գործողությունների օրինակելի պլան։ Այս առումով տարվա կարևոր ձեռքբերումներից է Ստեփանավանում այլընտրանքային էներգիայի օգտագործման համակարգի ներդրումն ու էներգախնայման նոր մոտեցումների ու մշակույթի ձևավորումը։ Ծրագրի շրջանակներում Ստեփանավանի թիվ 1, թիվ 3, թիվ 4 մանկապարտեզներում եւ քաղաքային մարզադպրոցում կառուցվել են արևային ջերմության եւ ջրամատակարարման արդի համակարգեր։ ՄԱԿ-ի զարգացման ծրագրերի գլոբալ էկոլոգիական հիմնադրամի, Շվեյցարիայի զարգացման համագործակցության գործակալության, World Vision Հայաստան կազմակերպության եւ Ստեփանավանի քաղաքապետարանի համագործակցությամբ արդյունքում բարձրացել է վերոնշյալ կառույցների էներգաարդյունավետությունը եւ սանիտարահիգենիկ պաշտպանվածության մակարդակը, առկա է մշտական տաք ջուր։ Թիվ 1-ում փոխվել են նաեւ դուռ պատուհանները, մոնտաժվել է ջերուցման լոկալ համակարգը։ 2015 թվականի մարտին Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանը Հայաստանի Հանրապետության պատվիրակության կազմում մասնակցեց Ճապոնիայի Սենդայ քաղաքում կայացած ՄԱԿ-ի աղետների ռիսկերի նվազեցման համաշխարհային կոնֆերանսին, որտեղ հաշվի առնելով Ստեփանավան քաղաքում աղետների ռիսկերի նվազեցման ուղղված գործողությունները, Ստեփանավանը ճանաչվեց լավագույն մոդել քաղաք, դառնալով 45-րդ քաղաքը, որն արժանացել է նման գնահատականի գլոբալ քարոզարշավին միացած աշխարհի 2400 քաղաքներից եւ հանդիսանալով միակ մրցանակակիրը Միջին Ասիայի եւ Հարավային Կովկասի տարածաշրջանում։ Իսկ ահա նոյեմբերի 12-ին հենց Ստեփանավան քաղաքում տեղի ունեցավ Կենտրոնական Ասիայում եւ Հարավային Կովկասում քաղաքների դիմակայունության ծրագրի արդյունքների ամփոփման միջազգային համաժողովը եւ դարձնենք քաղաքները դիմակայում, ում քաղաքը պատրաստվում է գլոբալ քարոզարշավին միացած Վրաստանի, Ղազախստանի, Ղրղստանի եւ Հայաստանի մի շարք քաղաքների հավաստագրերը հանձնվեցին հենց Ստեփանավանում, որպես աղետների ռիսկերի նվազեցման առումով տարածաշրջանի միակ օրինակելի քաղաք։ 2015 թվականին Ստեփանավանը նոր բարեկամական կապեր հաստատեց Ռուսաստանի Դաշնության Մոսկվայի մարզի Դիմիտրովի մունիցիպալ շրջանի հետ։ Շրջանի ղեկավար Վալերի Գավրիլովը եւ Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանը սեպտեմբերի 24-ին ստորագրեցին երկու քաղաքների միջև բարեկամական հարաբերությունների հաստատման համաձայնագիր։ Շարունակվել է համագործակցությունը ֆրանսիական քույր քաղաք Դեսինի հետ։ Կատարվել են փոխադարձ այցելություններ։ Դեսինից Հայաստան ժամանած պատվիրակությունը ապրիլ ամսին մասնակցեց ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված միջոցառումներին, իսկ ապրիլի 25-ին Ստեփանավանի պատվիրակությունը Դեսինի պատվիրակության հետ մեկնեց Ֆրանսիա, մասնակցելու քույր քաղաք Դեսինում կազմակերպված ցեղասպանության 100-ամյակին նվիրված միջոցառումներին։ Դեսինի միջոցառումներին մասնակից էր դարձրել նաև Իտալիայի Մոնսումանո Տերմե քաղաքի պատվիրակությունը, որի հետ Ստեփանավանը Եռակողմ համագործակցության պայմանագիր էր կնքել դեռևս 2002 թվականին։ Երեք քույր քաղաքների քաղաքապետերը ծաղկեփսակներ դրեցին Դեսինում կառուցված ցեղասպանության զոհերի հուշակոթողին, մասնակցեցին մի շարք միջոցառումների, ինչպես նաև քննարկեցին համագործակցության հետագա ծրագրեր։ 2015 թվականին Ստեփանավանում ըստ արժանվույն նշվել են բոլոր պետական ու ազգային տոները, հիշատակի օրերը։ Մարտ-ապրիլ ամիսներին Ստեփանավանը հիշում է եւ պահանջում
խորագրով միջոցառումների շարք է իրականացվել նվիրված հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին։ Թեմատիկ կինոդիտումներ, գրական երաժշտական ցերեկույթներ նվիրված ցեղասպանության զոհ դարձած հայ հանճարներին, ցեղասպանության վերաբերյալ արխիվային նյութերի ցուցահանդես, պահանջատիրական լուսանկարների եւ գեղարվեստական ստեղծագործությունների ցուցահանդես, խորհրդանշական ծառատունք, ջահերով երթ, պահանջատիրական միջոցառումներ, որտեղ հատկապես ակտիվ մասնակցություն է ցուցաբերել Ստեփան Ավանի պահանջատեր երիտասարդությունը։ Ստեփան Ավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանի, գեներալ լեյտենանտ Միքայել Գրիգորյանի եւ ռուսաստանաբնակ հայ բարերար Վրաչա Պողոսյանի ջանքերով Ստեփան Ավանուն կանգնեցվել են ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված երկու խաչքար՝ Ստեփան Ավանի դեսիմի պուրակում եւ Զորագետի կիրճում, որտեղ 100 տարի առաջ թուրք ասկերների ձեռքով դաժանորեն սպանվել են 75 հայ գերիներ։ 2015 թվականի ընթացքում ձեռքբերումներ են գրանցվել նաև քաղաքի սպորտային եւ մշակութային կյանքում։ Ստեփան Ավանում կազմակերպվել են բազմաթիվ մարզամշակութային միջոցառումներ, սպորտլանդիաներ, մշամարտի հանրապետական մրցումներ, ֆուտբոլի, շախմատի մրցումներ, գրական երաժշտական երեկոներ, ձեռքի աշխատանքների լուսանկարների ցուցահանդեսներ, թատերական ներկայացումներ, համերգներ ու փառատոններ։ Ստեփան Ավանի մարզադպրոցի, արվեստի դպրոցի եւ մշակույթի պալատի սաները տարվա ընթացքում մասնակցել են բազմաթիվ մարզային, հանրապետական ու միջազգային մրցույթների, վերադարձել հաղթանակներ։ Ստեփան Ավանի մշակութային կյանքում անշուշտ լուրջ ձեռքբերում է Ստեփան Ավանցի անվանի նկարիչ եւ քանդակագործ Սահակ Սահակյանի անվան թանգարանի բացումը Ստեփան Ավանի մշակույթի պալատում։ 2015 թվականը Ստեփան Ավանում աննախադեպ էր երիտասարդական ներուժի զարգացման ու համախմբման առումով։ Ստեփան Ավանը 2015 թվականին ճանաչվեց Հայաստանի Հանրապետության տարվա երիտասարդական մայրաքաղաք, դառնալով Հայաստանի երկրորդ երիտասարդական մայրաքաղաքը Սիսիանից հետո։ Տարվա ընթացքում Ստեփան Ավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանի, Հայաստանի Հանրապետության սպորտի եւ երիտասարդության հարցերի նախարարության եւ այլ կազմակերպությունների աջակցությամբ Ստեփան Ավանում իրականացվել են բազմաթիվ երիտասարդական ծրագրեր ու նախաձեռնություններ, ազգային խաղերի մրցույթ, Բարի փառատոն, կինոփառատոն, պրեմիերներ, ուսուցողական դասընթացներ, կինոդիտումներ, սեմինարներ, երիտասարդական համաժողովներ եւ այլն։ Այս ամենը խթան հանդիսացավ Ստեփան Ավանում երիտասարդների առավել ակտիվացման համար։ Ստեղծվեցին նոր երիտասարդական հասարակական կազմակերպություններ, ավելի աշխույժ սկսեցին գործել նախկինում գրանցվածները։ Տարեվերջին Ֆորտունա հեռուստաընկերության եթերում ծնունդ առավ նոր հաղորդաշար՝ Ստեփան Ավան Նյուսը, որն անդրադարձ է կատարում շաբաթվա ընթացքում Ստեփան Ավանում տեղի ունեցած իրադարձություններին, քաղաքում առկա խնդիրներին ու ձեռքբերումներին քաղաքապետարանի գործունեությանը։ Իսկ տարվա վերջն Ստեփան Ավանում, ինչպես ամեն տարի, այս տարի եւս նշանավորվեց ամանորյա բազմաթիվ տոնական միջոցառումներով եւ իհարկե քաղաքի անզուգական զարդարանքով, որին այս տարի քաղաքապետարանից բացի միացել էին նաեւ համայնքի բնակիչները՝ զարդարելով տուն, փողոց ու բակ։ Դե իսկ Ստեփան Ավանի քաղաքապետն ու քաղաքապետարանը այս տարի նույնպես ջանք ու եռանդ չեն խնայել ամանորին ընդառաջ քաղաքին հեքիաթային տեսք տալու եւ տոնական լույսերի մեջ ողողելու համար։ Այսպիսով, չնայած տարբեր ոլորտներում առկա խնդիրներին, որոնք պահանջում են լուծում, ընդհանուր առմամբ կարելի է ասել, որ Ստեփան Ավանը տարեստարի նոր շունչ է ստանում, տարեստարի ավելի ու ավելի վերականգնում զբոսաշրջային եւ առողջարանային քաղաք լինելու իր բարի համբավը, դառնում ավելի մաքուր, ավելի կանաչազարդ ու բարեկարգ քաղաք։ Իսկ այս գործընթացներում առանցքային է քաղաքապետարանի դերը, քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանի առաջնորդությամբ։ Ուստի ամենևին էլ պատահական չէ, որ 2015 թվականին Ստեփան Ավանի քաղաքապետարանը տեղական ինքնակառավարման մարմինների կազմավորման 19-ամյակի արդիվ Հայաստանի համայնքների միության կողմից պարգևատրվել է հուշամեդալով, իսկ Ստեփան Ավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանը Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից արժանացել է տարվա լավագույն քաղաքապետ կոչմանը եւ համալրել Լոռու մարզի լավագույն համայնքի ղեկավարների շարքը, արժանանալով Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանի շնորհակալագրին։ Այսպիսով Ստեփան Ավանցիները ձեռքբերումներով եւ պատվով են հրաժեշտ տալիս 2015 թվականին, ակնկալելով, որ այդ նվաճումներն ու հաջողությունները նոր տեմպերով կշարունակվեն նաեւ հետագա տարիների ընթացքում, նպաստելով համայնքում առկա բոլոր խնդիրների լուծմանը, հանուն նորերի Ստեփան Ավանի զարգացման եւ Ստեփան Ավանցիների բարեկեցիկ կյանքին։ Մաղթենք, որ 2016 թվականն ազդարարող ամանորյա զանգերը բոլորիս պարգևեն առողջությամբ, խաղաղությամբ, հաղթանակներով ու սիրով առլեցուն տարի, եւ թող որ մանուկ Հիսուս Քրիստոսի խանձարուրի ճառակող Սուրբ Ծննդյան սքանչելի խորհրդի լույսը լուսավորի բոլորիս ճանապարհներն ու պահպանի ընտանիքները։ Շնորհավոր նոր տարի դարերի խորքից 21-րդ տար հասած, բայց երիտասարդ մնացած Ստեփան Ավան, շնորհավոր ամանորդ Մայր Հայաստան եւ աշխարհաս փյուր հայություն։ Նազելի Ավաքյան, Աշիկ Հարությունյան, Ստեփան Ավանի քաղաքապետարանի լրատվության եւ հասարակության հետ կապերի բաժին, հատուկ Ստեփան Ավան Նյուզ հաղորդման համար։
Ահա այսպիսին էր Ստեփանավան Նյուս հաղորդաշարի տարեվերջյան թողարկումը, մենք եւս շնորհավորում ենք տոների կապակցությամբ մաղթում բարի ու հրաշքներով լի տոններ Ստեփանավանում տեղի ունեցած իրադարձությունների մանրամասներին կարող եք ծանոթանալ նաեւ stepanavan.am քաղաքապետարանի պաշտոնական կայքերում։ Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, այս ձևաչափով կհանդիպենք արդեն հաջորդ տարի։